Եթե կարելի է, պան վարչապետ, երեք հանգամանք նշեմ, բացի որ ծրագիրը հաջողված է, բավական լավ աշխարհագրություն ունի, այսինքն բոլոր մարզերը ներգրաված են, գրեթե միջինացված հավասար ցուցանիշներով, մի քիչ ավել պակաս, բայց բավական լավ ընդգրկվածություն ունի։ Երկրորդը, մենք նորից ուշադրություն ենք դարձրել սահմանամերձ և բարձրլեռնային համայնքներին, իրենց պարագայում 14% է, գյուղական այլ բնակավայրերի դեպքում 12, մարզային քաղաքների դեպքում 11. Այսինքն այդքան մենք սուբսիդավորում ենք, ոչ թե տոկոսը այդքան։ Այո, մեր սուբսիդավորման չափը եւ Երևանի պարագայում 9% է։ Մյուս հետաքրքիր կարևոր փաստը որ կա, նաեւ այս ծրագրին, որ արևային պանելներ եւ ջրատաքացուցիչներ շատ են տեղադրվել, եւ մի շարք այլ խթանող ծրագրերով փաստացի այսօր Հայաստանը աշխարհում առաջատար երկրներից է արևային համակարգերի տեղադրման ցուցանիշներով։ Մեր երկրում բավական արագ է զարգանում և մենք արդեն մեր ատոմակայանի հզորությունից ավել տեղադրված արևային պանելներ ունենք և բավական արագ տեմպով զարգանում է, ինչը նույնիսկ այնքան արագ է զարգանում, որ ոլորտի էներգետիկ համակարգի գործընկերները առաջարկում են քննարկել այս տեմպի արագությունը ընդհանուր էներգահամակարգի բալանսի կառավարման եւ այլ առումներով, բայց իհարկե դրանք մասնագիտական հարցեր ենք քննարկենք, բայց մեր խթանող ծրագրերը բավական լավ աշխատում են եւ ոլորտը լավ զարգանում է, շնորհակալություն։ Եվ պիտի ընդգծեմ, որ այդ process-ում էական դեր ունի նաեւ էներգետիկ շուկայի ազատականացումը, որը չափազանց կարեւոր բարեփոխում էր, եւ այո, մենք արդյունքներ տեսնում ենք, դա ուրախալի է։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։